Was mich da herrscht dann? Was mich du her? Juri der Gott, sit wie es war. Ja, sehr gut. Was mich der Mail-Operator dann? Juri, du hast Petrani Operator dann. Es gibt Juri Zeck? Ha. Kein Tarekanek. Das Ninne. Das Ninne? Und du hast warum? Աշխատում եմ համայնքի պետարանում, նո ներկապային չեմ աշխատում, բայց ասենք շատով կաշխատեմ, դեռևս գյուղում եմ։ Ինչ հետաքրքրություններ կան աստեղ։ Աստեղ մենակ ապրելն է, հետաքրքրություններ։ Միշանոս մեր հասմիտը, ոնց որ լրագրող էլի։ Հա, ամեն ինչ ներկայացնում է, յուղի եկեղեցին որ աղեմ ուտենք, հանում մեր հասմիկի ճանքերով հիմնական Բոլորիս ջանքերով է։ Այդ մեր ջանքերը, բայց դե հիմնականը դու ես։ Ես տարածում եմ նյութերը, որ օգնեն բանը բարի։ Ես ինչ անում, գյուղի համար եմ անում։ Գյուղի ակտիվն եք, մի խոսքով։ Հասակակիցներ կան գյուղում։ Չէ։ Դուք մենակ եք։ Հա։ Մենակ եմ։ Դպրոցում եմ մենակ եղել, դասարանում միակ աշակերտուհին եմ եղել։ 9 տարի էստեղ եմ սովորել, հետո տեղափոխվել եմ Մարտիրոսի դպրոց։ Ու 3 տարի է տեղ եմ սովորել։ Ուզում եք բայց գյուղում մնալ։ Դե դեռևս այո, հետո։ Դու Կերևան։ Հետո Կերևան։ Բայց մի քիչ չգիտեմ, տարօրինակ է, որ ձեր հասակակից մարդ չկա, դուք ամեն օր գյուղում։ Դե ես իմ գյուղը սիրում եմ։ Ես չեմ կարա իմ գյուղից գնամ, որովհետև այստեղ իմ կյանքն է, այստեղ, չգիտեմ, մանկությունս է այստեղ եղել, ես ոքի չեմ կարաթողում ու հենց այնպես գնամ։ Ամեն ինչ գիտեք գյուղի մասին։ Մասամբ։ Իսկ եկեղեցին ինչպես եք վերանորոգում։ Եկեղեցին նախ ասեմ, որ եկեղեցին վերանորոգում է մեր համայնքապետը, ի շնորհիվ ենք սկսել վերանորոգումը։ Դե այդ վերանորոգման աշխատանքների ես այդքան էլ ծանը չեմ, մենք ունենք վարպետ, այդպես իրանք են էլի։ Իսկ ինչ կասես գյուղի մասին, ի՞նչն է գյուղի առանձնահատկությունը քեզ համար։ Բնությունը, անունը հենց ու հենց ստեղի կյանքը, ինքը լրիվ առանձնահատուկ է, յուրահատուկ է, թե անունով, թե բնակչությունով, ճիշտ է, քիչ մարդ կա, բայց ամենքը յուրովի են ստեղ։ Ինչ եք անում հիմա դուք ամեն օր այս գյուղում։ Լավ, արթնացաք, գնացիք համայնքապետարանի եկաք։ Գնում եմ տուն, հետո այդպես գրքեր կարդալ, չգիտեմ, գյուղով պտտվել, այդ է։ Իսկ ինչ եք ուզում դառնալ։ Այդե այդպես թեթև ուզում եի դիմահարդար դառնալ, բայց հետո հասկացա, չէ, դիմահարդար պետք չի։ Ինչու՞։ Այդե այստեղ գյուղի զարգացման համար ուրիշ ավելի լավ այդպես բաներ կան։ Հա, գյուղի զարգացման նպատակով եք ընտրելու մասնագիտություն, ինչ որ։ Ճիշտ է, այդ էլ դիմահարդար դառնալն էլ էր գյուղի զարգացնելու համար, դա այստեղ աշխատատեղեր կարայինք բացեինք, գյուղից մարդիկ բերենք այստեղ աշխատեին, կամ հենց քաղաքը բերեինք գյուղ, այդ է մեր գլխավոր նպատակը, այդ է։ Բերել մարդկանց այստեղ։ Հա։ Ինչ մտքեր ունեք։ Գյուղի հետ։ Հա, ինչ որ միջոցառումներ գուցե կազմակերպել եւ այլն, մարդիկ կան, մասնակցեն։ Դե, երբ եկեղեցին վերանորոգենք, ավարտենք, կսկսվի ቱրիզմը այստեղ զարգանալ, հյուրատներ կկառուցենք, հետո արդեն կսկսենք միջոցառումները կազմակերպել։ Մշակույթի տուն ունենք, բայց դե մշակույթի տունը հիմա շատ վատ վիճակում է, այդ կվերանորոգենք ու հետո կսկսենք արդեն մեր չգիտեմ, միջոցառումները կազմակերպել։ Այլ գյուղերի ջահելների հետ կապ ունեք, գնում գալիս եք։ Հա։ Դե այդ 3 տարի Մարտիրոսում եմ սովորել, ընկերներս այդտեղ են։ Ունեմ տարբեր գյուղերում էլ այդպես ծանոթներ ունեմ, բայց ավելի շատ Մարտիրոսի հետ եմ կապված։ Իսկ գնալ գալը խնդիր չի Մարտիրոս։ Նկատում եմ մեքենա, տրանսպորտ։ Դե իմ ժամանակ շատ դժվար էր գնալ գալը։ Հիմա չգիտեմ, ես այդքան էլ չեմ գնում հիմա, բայց երեխեքի հետ կապ կա էլի։ Շփվում եք։ Հա։ Լավ, ինչպես եք տեսնում գյուղի ապագան կամ ձեր ապագան հենց այս գյուղում, ինչպես եք պատկերացնում, ըստ ձեզ ի՞նչն է ամենառանցքային բանը, որ պակասում է գյուղին։ Գյուղին խաղաղությունը ներկապահին։ Եթե խաղաղություն լինի, գյուղը ինքը արդեն զարգացած կլինի ու ամեն ինչ էլ իր հերթով կգնա։ Հիմա մեզ խաղաղությունն է պետք ու երևի դեռ այդքան է։ Հավատում եք գյուղի ապագային։ Հավատում եմ։ Միշտ եմ հավատացել ու կհավատամ։ Դրա համար էլ եմ ստեղ։ Հա։
Ես ինձ չեմ տեսնում ուրիշտեղ, որովհետև ես այստեղ եմ։ Այստեղ իմ եղբայրներն են, այստեղ ես եմ, այստեղ իմ կյանքն է, այստեղ ամեն ինչ կա։ Ինձ համար, չգիտեմ, քաղաքում կարող է ուրիշ ձև լինի, կարող է գնամ քաղաքու, չգիտեմ, հարմարվեմ քաղաքի կյանքին, բայց չէ, գյուղս։ Ես ու իմ գյուղը։ Ամենասիրելի վայրը գյուղում ո՞րն է։ Այդպես վայր չկա, որովհետև որ բոլորից չնայած չեմ մարդիկ քիչ են, բայց ես ուզում եմ ոչ մեկին չտեսնես, գլուխդ առնես, միտեղ գնաս, քո ամենասիրած անկյունն է։ Մեր այգին։ Սա բոլորից հեռու։ Գնալ մտքերը այդտեղ հավաքել, մտածել։ Էտա։ Մեր այգին, մեր գյուղը, մեր տունը հենց։ Շնորհակալ եմ, մեզ համար իրոք տպավորիչ ու ոգևորիչ է, որ կան ձեզպես երիտասարդներ։ Հասմիկը ուրիշ է, մեր Հասմիկի յուղի կազմակերպիչն է։ Շատ եք սիրում Հասմիկին։ Երեխուցից շատ առավել, որովհետև երեխեք զատ են, բայց Հասմիկը սմուտիկա, ինչեն էլ դիմես են։ Օգնում է ձեզ, հա, Հասմիկը։ Յուղում ավելացնեմ, որ ունենք երեք հերոսներ, Արցախը, Հովսեփը և Հակոբը։ Արցախը 18 թվականին զոհվեց Տիպուկահարի կրակոցից, Հովսեփն ու Հակոբն էլ 44-օրյա պատերազմների զոհ դարձան։ Երեքն էլ գյուղից։ Հա։ Հովսեփի ընտանիքը իհարկե սերսեցի են, բայց տեղափոխվել էին Տիգրանավան, հետո այս պատերազմից հետո վերադարձել են էլի հայրենիք գյուղ։ Այստեղ են հիմա Արցախի ծնողներն էլ։ Արցախ ու Հովսեփը հարազատ եղբայրներ են։ Արցախի գերեզմանը մնացել էր ընդեր մի կերպ զորով տեղափոխել են, արտասիրում են արի, հələ նոր հիմա Քարմար են տեղադրում։ Շնորհակալություն ձեզ ու նաև բոլոր այն մարդկանց, ովքեր մեր ապրելու ազատության կյանքի համար իրենց կյանքը և ազատությունն են տվել։ Ու նաև շնորհակալություն ձեզ, ձեր օրինակը իսկապես շատ ոգևորիչ է, ես հիմա վստահ եմ մեզ Երևանում նայելու են և շատ նաև երիտասարդների համար անպատկերացնելի է լինելու, մասնավորապես ասենք ձեր օրինակը, ինչպես կարելի է այսքան հեռավոր գյուղում մնալ, որտեղ գրեթե ոչինչ չկա, դուք էլ մենակ ձեր հասակակիցների շրջանում նկատի ունեմ, բայց իրապես հենց դուք եք նաև գյուղին կյանք տվողը, եթե այստեղից բոլորը թողնեք գնաք գյուղից, ինչ պիտի մնա։ Որ զինվորի թիկունքն ենք, ոչ թե թվում է, հենց մենք զինվորի թիկունքն ենք, ու եթե մենք զինվորին թողնենք, այդ ուղղակի զինվորը մնա։ Ձեզ է պաշտպանում այդ զինվորը։ Միանշանակ եղբայրս հիմա դիրքերում է։ Բոլորին դե բարի ծառայություն ենք մաղթում։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Եկել եք, հիշում եք դուք։